Подольск каком тарионецать в тарице то медиа портсагет Самвел Мартиросия на Фейсбуке режим хетевиал грарум нерарел меч берумем. Теснец вор Ереванум камазов мекамат нере автобуси меч. Кани хоки карек танков кхосер варорти масин. Искете парсиклинер инчер касвейн. Уйете ханкарт ирани артгорт на хараруцуне портсер мичамател. Хаджорто хорерин наман тесакет нере лретин. Вортовунки айн мтнолортум воре хаджортец хряча харуцуняни канати халатов датаран бервелун ев айскапактям русастанян петакан херусталиков хнчац мекнаванутюнерин. Тегюнецати хаястанян арзаганкнери масинен зруцелу лерагрох харуцун харуцуняни ев кентрон херустан керутян урвагит хагорташари херинак Петрос Хазаряни ед Петрос. Дзер граруман эли фейсбукян Вопрос вираворанкер, галер, храча харуцуняни дустрев, нашелев, вор на иравунг чунер им хор ханцагурц анванел, ерп вор дадер парзват че, ев наев онка дирнери хамари шецнем, вор хоска вераберуме Петрос Газаряни фейсбукян айн гриармана, вор айт ханцагурцин халатов че, узуме трусик майкаев цвистан, им азгай наржена патвуцюна, дряниц бацардзак чи хоцвум. Анкам еган акнаркнер, вор айс гриарман хамар, нараворе вор датакан горц лини, ев баруакан внаси хатуцман паханджара чадер видес. Айс ранна карадзес чи метахокум? Нах, асам ворда вочте им грарум, нер грарумиц ми покер хатваснер. Вот это минчевед яс, вот директ фейсбукян грарум мое, бава канмец, да ми покер хатваснер. Яс асам спец асам. Эд грарман ивен танур им грарум нери армов, директ типи арзаган кегав. Арзаган кефор мартик асмин. Чишта грарум, хамадзайнен арзаган кефор мартик кнадатуме ин асмин кнерек басмин хамадзайн чен кес тесакете ди арзаган кефор мартик хайхоюме ин. Агрессив харцакумейн, порцумейн, вилаворел, хайянкейн, нухаки грумха. Если узмем и банасем, депке эспесеран. Епин зангецин и васецин, эспес марта махаце, тасну токю кцеля, авто и так. Еф неа халатов цвицент, беле халатов бант, еш чейтесел видео, еф еш шат эмоционал. А иншат ватас гациан кехтасет, ев эмоционал греци. Ес инкес гетмен, вор ес да чиш чем грел, ев ес патрастем эт эрку хамбиц, овкер канадателен, овкер вилаворвелен, нервелен, нерегуцион хантрел, вор ев да чиш чер грация. Да, нерегуцион кахалар кацехат. Баци эт, ес эт зевакерпум еван, ес хето еп вот эс аэт марту вичака, нера хоке вичака, вот эв тапаусне, вор на таснениот зохна, акамайц. Сунац, ես ինձ դուր չեն գալիս այդ մասին խոսենք այդ արդարացումները հերոսացումները բայց իհարկե այդ մարդը դժբախտ մարդ է որ երբեք էլ հետ բերել չի լինի այդ վիճակը դրա հետ նա պետք է ապրի դա սարսափելի բան է մյուս կողմից ռուսական լրագրողների վարկագիծը այդ նվաստացումը խալած դրան սարսափելի բաներ են եւ ես պատրաստ եմ ներողություն եմ խնդրում այն մարդկանցից ովքեր վիրավորվել են այն խումբը ովքեր փորձում էին ինձ վիրավորել, հայեր եւ այլն, ես պետք ասեմ, այդ ագրեսիվությունը սարսափելի մեզ։ Ես պետք ասեմ, որ նրանց վարկագիծը այդ Ռուսաստանի այդ իշխանությունների հետ այդ մարդկանց վարկագծից ոչ մի բանով չի տարբերվում։ Ռուսական լրատվամիջոցներից մեկը հարություն նշել էր բոլորը տեսան 18 զոհերին, իսկ հայերը միայն ծաղկավոր խալաթը։ Էլի կարծեմ Պետրոսի գրառումներ, թե ինչ կապ ունի օրինակ Հրաչյայի ազատամարտիկ լինելը այս ողբերգական դեպքի հետ։ Իդեպ սա ձեր հրապարակումներում, ձեր հրապարակային ելույթներում եւս կարծես շեշտված էր։ Խոսքային մասներ, որ եթե շեշտում ես նրա ազատամարտիկ լինելը, հանրային գիտակցության մեջ ձևավորում է մի պատկեր, որ ռուսները ոչ թե 18 մարդու կյանք խլած հայ վարորդի են խալաթ հագցրելով նվաստացրել, այլ նվաստացրել են ազատամարտիկ գրեթե անմեղ հերոսին։ Հարցը դուք տեսնում եք այս օրերի այս մեկնաբանություն ներողություն հերոսացման մի փորձ։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ անգամ արդեն նրան նվիրված երգ է հայտնվել եւ ես կուզենայի, որ այս պահին մենք դիտեինք տեսանյութը մի հատված այդ ռեփ կատարումից։ Арутюня 100% не нацист. Да он просто трудовик, а не чертов террорист. Прошу всех без наций, поможь грачу совместно, чтоб власть в своих действиях была мудро и честно. Не унижайте грача, не надо грача Арутюняна. Всегда будут мучать голоса погибших. А страшнее этого
нет ничего на свете. Տեղի ունեցածի մեջ կային հերոսացման նաև ինչ-որ նոտաներ այսպես համանել։ Չեմ կարծում հերոսացման նոտաներ կան, ուղղակի ավելի շատ հասարակական հնչեղության պատճառով երևի այս ամեն ինչը եղավ, որպեսզի այդ հնչեղությունը նաև պարտադրի մարդկանց զբաղվել այս թեմայով, որտեվ բարձրթողի վիճակում էր և մի ամբողջ ազգի փաստորեն խալաթ էին հարցրել։ Ինչի, որովհետև ես մի առիթով էլ եմ ասել, Ռուսաստանում տերորիստները, ովքեր ասենք Տեսլանը, Նորդոստը, մնացած բոլորը, ոչ մեկին դատարան չեն բերել խալաթը։ Եվ երկրորդը, ամենակարևոր հարցը, մարդուն անմեղսունակ վիճակում բերել են դատարան և դատել են։ Իսկ ներողություն, ձեր այդ կապակցությամբ հնչած հակափաստարկները ռուսական կողմից կամ հենց իր Հրաչյա Հարությունյանի պարզաբանումը քրոջ միջոցով է փոխանցվել փաստաբանին, որ ձերքի տակ էտ է եղել, էտ են հակցրել, դրանց պատմություն մի սարքեք, ձեզ համար համոզիչ չէ։ Դա ինձ համար համոզիչ չի, բացարձակ համոզիչ չի, որովհետև չէր կարող այդպես լինել։ Ես լրիվ Հարութի հետ համաձայն եմ։ Գիտեք, նույնիսկ Բրեյվիկին, երբ որ դատում էին, որը անհամեմատելի սարսափելի բան էր արել, այստեղ մենք խոսք չենք կարող խոսել կանխամտածված սպանության մասին, մարդը ակամայից է դարձել այդպիսին, հա, դա ողբերգություն է, դա շատ ցավալի ողբերգություն է, բայց հանցագործի նույնիսկ երբ որ ՄԱՊԺ են ենթարկվում, նրան չի կարելի ստորացնել և նվաստացնել։ Հիմա ակամայից էր բերվել այդտեղ, հասկացանք, ենթադրենք, բայց կարելի էր այդպես ցույց չտալ, չէ՞, նվաստացուցիչ կադրերով, նկարներով։ Խնդիրը գիտեք ինչ է, որ այստեղ ազատամարտիկ լինելու հանգամանքը կարևոր չի։ Ազատամարտիկ է եղել, թե ազատամարտիկ չի եղել, մարդը, գործ ունենք մարդու հետ, հա, և մարդուն ստորացրել են մեկ, և մարդուն սխալ, անմեղսունակ մարդուն բերել են դատարան, չէ՞ որ ասում են դեղի ազդեցությամբ իրան արթնացրել են, ստիպված բերել են դատարան, այսինքն մարդը եղել է անմեղսունակ վիճակում, դատարանը արդեն սխալ է գործել, լրատվական ծառայությունը, որը նյութ էր պատրաստել, հա, այդ պետական բանի տակ Ռոսիա մեկի մեկնաբանությունը, այո, մեկնաբանությունը նկատի ունեմ, արդեն իսկ ինքը ուղղությունը ցույց էր տալիս, որ սա այս ամեն ինչը արված է հատուկ։ Եվ չեմ ասում, որ դրանից առաջ արդեն Հայաստանի հանդեպ հնչած տարբեր փորձագետների կարծիքները, սրացված կարծիքները, կարծես թե Հրաչյան դարձավ, Հրաչյան չլիներ, անունը մեկ ուրիշ բան լիներ, մեկ ուրիշ Հրաչյան դարձավ այս ամեն ինչի, և հետո միավոր մի բան կա, որ հիմա իհարկե ես ցույց չեմ տա ասեմ, բայց այդ տեսարանի մեջ շատ ավելի մի ահավոր բան կա թաքնված, որ ուղղակի չեմ ուզում հնչեցնեմ, եթերից դուրս կասեմ, հա, չեմ ուզում այդ մարդուն եւս մեկ անգամ ներ ասես, չեն տեսնում դրատակ անգամ, որ Ռուսաստանը այսպես Եվրաս դեպի Եվրամիություն, չէ, զուտ մարդկային առումով եմ ասում, ես չեմ ուզում ուղղակի, որտեղ այդ մարդը դեռ պետք է ապրի, եւ չեմ ուզում այդ մարդու հասցեն ինչ-որ բան հնչեցնել, բայց ահա որ մեսիջ կա այդ խալաթի տակ, մանավանդ ռուսական կանոնների համաձայն, այսպես ասած, որպես կնոջ մասի նկատի ունեք, դա ես ենթադրում եմ, բայց վերադառնանք լրագրողի մեկնաբանությանը։ Համաշխարհային հայերի կոնգրեսի փոխնախագահ Արամ Սարգսյանը, անդրադառնալով այդ լրագրողի այդ արտահայտություններին, նշել էր, որ հազարավոր, հարյուրավոր փաստեր կարելի է բերել, թե մեր լրագրողները, հայ լրագրողները ինչեր են ասում Ռուսաստանի վերաբերյալ։ Քանի անգամ եք լսել, որ Ռուսաստանը իր հարցակվի մեր լրագրողների մասին, ասեք, այ այդպիսի բաներ եք գրում, մենք Հայաստանի հետ մեր հարաբերությունները փչացնում ենք։ Եթե մենք խոսանք հարցականների մասին, որոնք ծնեց այս պրոցեսը, եկեք այս փուլը մենք ավարտենք, մենք Հրաչյայի արմով մենք հասկացանք, որ նրան նվաստացել են, դա սարսափելի ստորություն է, և ցավոք սրտի մեր պատկան մարմինների արձագանքը ադեկվատ չէր այդ պահին։ Ես չգիտեմ, հիմա գուցե արդեն փաստաբանկա, չէ՞, որ պետությունը պետք է նրան և բարոյական, և իրավաբանական աջակցություն ցույց տա այդ պահին, և հանրային ճնշումը այս առումով միանգամայն դրական էր, որ պետություն արգոսնախ զանգում էին այնտեղ դեսպանատուն, հեռախոսները չեն վերցնում և այլն, այս առումով հանրային ճնշումը շատ ադեկվատ էր և շատ տեղին էր։ Հիմա ինչու՞ դե ծաղկավոր խալաթիկ պատճառով եղավ այսպիսի արձագանքը, իբրև որ տասնյակ հայեր են սպանվում Ռուսաստանում։ Հիմա գանք այն հարցադրումներին, որոնք վեր են Հրաչյա Հարությունյանի ողբերգությունից և այդ 18 մարդու սարսափելի ողբերգությունից, որոնք արդեն սոցիալ-քաղաքական դաշտում են գտնվում, հա, տեսեք, դուք շատ ճիշտ եք ասում, և մարդիկ են ոչ թե նվաստացվել, այլ սպանվել են Ռուսաստանում, հա, և ռուսները մեր նկատմամբ, պետության նկատմամբ շատ վատ գործողություններ են կատարել, նույն Ադրբեջանի այդ 1 միլիարդ դոլարի զենքի վաճառքը հարցակողական, որոնցով ուղղակի կարող են Ղարաբաղը ոչնչացնել։ Այսինքն մենք տեսնում ենք այսպիսի դեպքեր, երբ որ ոչ մի հասարակական կոնսոլիդացիա չի լինում,
այդպեսի ագրեսիա չի լինում, այդպեսի թշնամանքի կենսաղայնացում ռուսների նկատմամբ չի լինում։ Մենք տեսանք, որ սա եկավ նախ Ռուսաստանից, որտեղ ռուսական կայքերը ուղղակի ընդգծում են նրա հայ լինել։ Այսինքն մենք տեսանք, որ Ռուսաստանում կան մարդիկ, ովքեր շագագրված են հայերի նկատմամբ թշնամական վերաբերմունք ցույց տալու։ Ցավոք սրտի, մենք վերցեցինք այս պասը։ Երբ որ հարութը ասում է, որ կապ չունի, որ նա ազատամարտ կա, իհարկե կապ չունի, նա ուսուցիչ լիներ։ Դա ոչ մի բան չէր փոխում, բայց երբ որ ասում են, որ նա շեշտում են անդադ, որ ազատամարտի կա, հանրային գիտակցությամբ է ստեղծվում բան, որ ռուսները նվաստացեցին ոչ թե շարքային հայ վարորդի, որը ակամայից մարդ էր սպանել, եւ դա շատ վատ է, այլ նրանք նվաստացեցին մեր ազատամարտը։ Եվ վերջում դուրս եկավ այսպես, որ ռուսները նվաստացեցին հայամ համարյա անմեղ հայ ազատամարտիկի, ինչը էլ ավելի է խոցում եւ ավելի է ճշմարիտ։ Ես չկարծում, որ հանրային կարծիքի մեջ այդ տպավորությունը կա։ Facebook-ը նայի Հարութ ջան, Facebook-ը նայի, Facebook-ով չեմ առաջնորդում։ Հանրային կարծիքի մեջ այդ տեսակի տպավորությունը ազատամարտիկ լինելը մի դրվագն է, իր կեսը։ Որը շեշտվում էր կարմիր դեր չգիտենք, մենք դեռ չգիտենք ինքը ազատամարտիկի որ տեսակից է, սկսեք դերից է։ Բայց դա կարմիր թելով շեշտվում է, ստարտվեց մի կերպ։ Ես ասում եմ, որ ստեղծվում է ճշնամանքը Ռուսաստանի նկատմամբ կենցաղայնացավ։ Մենք ինչ ենք, իհարկե սխալ է նվաստացնելը, սարսափելի բան է, եւ մենք պետք է մեր պատկան մարմինները պետք է զբաղվեն։ Բայց երբ որ այդ ճշնամանքը ներարկվում է, երբ որ մենք տեսել ենք, դուք նշում եք տարբեր հարցերով այդպիսի հանրային արձագանք չի եղել, եւ հիմա նման հանրային արձագանքը կազմակերպվում, դա իհարկե նաև ուղղորդվող process է։ Դա ուղղորդվող process է, որպեսզի հանրային ընկալումը ռուսաստանի նկատմամբ լինի բացասական։ Իսկ այ Պետրոսը խոսքի մեջ հիշատակեց, որ ռուսական լրատվամիջոցները հատկապես շեշտում էին իր ազգային պատկանելությունը, բայց մյուս կողմից արդյոք չեղավ համանման մի գործընթաց։ Ես այստեղ տեղնեմ մեջ հիշեցնելու, որ ռուսաստանի մոտ դեսպանատան մոտ կազմակերպված ցույցերը, երբ որ ակտիվիստները խալաթ էին տարել, որպեսզի դեսպանը այն հակնի, ինչպես իրենք էին պահանջում, հեռանա երկրից ուղակի հիշեցնելու համար։ Ես կարծում եմ, հա, տեսանյութը դիտենք, հա, ինչպես այդ կադրերը։ Ես հավելյալ նաև հիշեցնեմ դեսպանատան հայտարարությունը, որ այդ տեղի ունեցած պատահարը, որ 18 մարդու կյանք խլեց, առանձին անձանց կողմից օգտագործվեց որպես առիթ հակառուսաստանյան կրքեր բորբոքելու նպատակով։ Այսպես Անա ջան, նայեք, հիմա նախ այս ակցիան ինչ որ արել են, սա adekvat է եւ նույնիսկ թույլ ակցիա է։ Ես համարում եմ թույլ, որտեղ հիմա Իմենգեր Պետրոսի ասած Facebook-ը, Facebook-ում ավելի շատ մարդ է, այսինքն այդ ակցիաները Facebook-ում ա լինում, հեղափոխությունները քան իրականում գրասեն 1300-ից ավել մարդ էր գրանցվել Facebook-ում, որ պետք է գամ համահավաքի տեսել էին 30։ Ինքը շատ adekvat ակցիա է եւ ինքը ավելի ուժեղ պետք է լիներ։ Երկրորդը, չէ, այս տեսակի մեծ արձագանք չէ կարող միգուցե չստանա, եթե ասենք ամեն ինչ իստեղում, բոլորն իրենց տեղում լինեին, ասենք մենք հիմա մեղադրում ենք իշխանություններին, բայց ես չեմ պատկերացնում իշխանությունները ինչով են մեղավոր այս հարցում, որտեղ դեսպանատունը ինքը պետք է առաջին քայլերն աներ, այսինքն դատարանը նույնիսկ դեսպանատունը պետք է դեսպանատունը իշխանությունը մեղադրի։ Միրոպե, ես նկատում եմ Հայաստան հիմա աշխատողների, դեսպանատունը իհարկե արտգործնախարարության Ռուսաստանի դեսպանությունը Հայաստանում իրենց նկատում են։ Չէ, նկատում եմ Հայաստանի դեսպանությունը Ռուսաստանում, իրենք պետք է, ուրեմն նույնիսկ դատարանը պետք է ներկայացուցիչ ունենային, ինչև դատարանը իրենք ներկայացուցիչ պետք է, վերջապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, իրավական օգնություն հայտնել, իրավական օգնություն ցույց տային։ Ինձ բացարձակ չի տարվում Արա Աբրահամյանը թե ինչ է ասել, որտեվ նա խոսափողը, այս դեպքում ինքը խոսափողը այն երկրի, որ երկրի քաղաքացին է ինքը, ինձ բացարձակ չի տարվում, եւ ինքը իր խնդիրներն ունի, դրա համար ինքը կարող է ամեն ինչ ասել։ Ինձ համար այդ հայերի միություն, թե Ռուսաստանում հայերի միություն, դա համաշխարհային կամ չգիտեմ կոնգրես, թղթի վրա գրված բաներ են, փորձը ցույց է տալի եւ ժամանակը ցույց է տալիս, բայց ինչ որ կատարվել է Հայաստանում, սա շատ նորմալ է, պետք է կատարվի, դա հասարակական հնչեղություն պետք է, եւ եթե հասարակական հնչեղությունը չլիներ, միգուցե տեղից չշարժվեին շատերը։ Հիմա տեսեք, օմբուսմենը հաջորդ օր անմիջապես պատասխանեց եւ շատ խիստ նամակ գրեց։ Հիմա նույն օմբուսմենը արդեն Մոսկվայում է իր գործընկերոջ հետ հանդիպման եւ մնացած այս հարցերով զբաղվելու։ Բայց այս նաեւ այս հասարակական ճնշման այս ալիքի ազդեցության տակ է, որ
դեղի սկսեցին շարժվել, որովհետև այո, Ռուսաստանում ամեն օր հայ են սպանում, տաջիկ են սպանում, չգիտեմ, ուզբեկ են սպանում, էմիգրանտներ, այսինքն բայց այս հնչեղությունը չի ստանում եւ նորմալա որ չի ստանում այս հնչեղությունը, բայց սա արդեն ուրիշ հարց է։ Պետրոս, դուք խոսեցիք մեր իշխանությունների ոչ համարժեք արձագանքի մասին, այսինքն արտգործնախարարության այն արձագանքները, երբ որ իրենք ուղակի Facebook-ում գրառումներ էին իրենց պաշտոնական էջում թողում, ձեզ բավարար չի թվում, ինչ ենթադրում եք, որ պիտի նոտա ներկայացնեին, ինչ կապակցություն։ Չէ, խոսքը Հարութը նշեց նաև, երբ որ այդ մարդուն տարել էին արդեն բերք, նկարել էին, տարել էին դատական ճաղերի մեջ այդ վանդակով, մեր արգոստնաղացյուն պետք այնտեղ լիներ արդեն։ Սրա մասին է խնդիր, այդքեն նրանք արդեն ուշացել էին։ Մեր դեսպանությունը Ռուսաստանում հանդես է եկել պարզաբանումներում, Էդվարդը ճամբարյան բայց ամենավտանգավորը որն է, մենք տեսանք, որ ռուսները անդադար շեշտում են հայ, հայ, հայ եւ հակահայկական տրամադրություններին սերմանում։ Ստեղից կենցաղային ասենք ռուսների դեմ հակառուսական տրամադրություններ ավելացնել։ Ես կարծում եմ դա էլի եմ կրկնում, ես դա ուղղորդված էր, որովհետեւ այսքան հայ են սպանել այնտեղ հենց ազգային հողի վրա։ Վերջիվերջո ում կողմից ես ասեմ, մեր երկրում նման process-ները մենակ մի կողմից կարող են ուղղորդվել։ Իհարկե իշխանության եւ նաեւ կարող են բացատրել ինչու, որովհետեւ մենք նոյեմբերին, մայիս նոյեմբերի 28-29-ին հնարավոր է ստորագրենք ասոցիացիան ծրագիրը։ Էլի գեոպոլիտիկա։ Ես ասեմ, իհարկե, եւ ռուսները ամենաբարձր մակարդակով մեզ ասում են, որ եթե դա լինի, ապա կլինեն շատ վատ հետևանքներ։ Հիմա տեսեք, եթե վատ հետևանքներ լինեն ռուսների կողմից, ադեկվատ պատասխաններ լինեն մեզ, իսկ մենք չգիտենք դրանք ինչ աշչանի խորը կարող ունենալ, ընդ որում Ղարաբաղի հարց կա, որտեղ ցավոք սրտի Ռուսաստանն այսօր մեր անվտանգության միակ գերաշխավորը գեոպոլիտիկ առումով։ Եվ եթե ռուսների կողմից նման տնտեսական, չգիտեմ, ռազմական եւ այլն, Ռուսաստանը մեր անվտանգության գերաշխավորն է, եթե նման քայլեր լինեն, ապա դե հիմա դա է, ունենք ինչ ունենք, ինչ ունենք, ապա բնականաբար Հայաստանի քաղաքացիները երկու տարբերակ ունեն, կամ շուրգան մեր իշխանություններին ասեն կներեք, բայց ինչի՞ ասենց, կամ շուրգան Ռուսաստանի դեմ եւ ասեն ռուսները ինչ են կանում։ Մեր հանրային կարծիքը այ շատ լավ մշակվեց ընդդեմ Ռուսաստանի, բայց դա շատ վտանգավոր է, գիտեք, որովհետեւ վերջիվերջո մենք չգիտենք ինչ հետևանքներ կբերի այդ ամեն ինչը, մենք չգիտենք մենք ոնց կդիմակայինք նրանց, ինչպեսի հարվածներ կլինեն մեզ։ Վերջիվերջո այնտեղ 2 միլիոն հայ է ապրում, որոնք ամեն առավոտ արթնանում են, գնում են մանկապարտեզ, գնում են դպրոց, գնում են աշխատանքի եւ կենցաղացնել ճշնամանք, դա անիմաստ է։ Այ մեր զրույցի ավարտին հենց այդ մասին էի ուզում խոսել, համանման մտահոգություն նաեւ գրականության ինստիտուտի հետ, որ արդեն շնչայեղձ է, Պետրոս։ Երկուս։ Դե դու մենք երկուս ասա, ես 3 ասեմ, շնչայեղձ է դինում։ Այո, շատ ված է, ինչ կապ ունի դրա հետ։ Մեծ կապ ունի։ Ինչ կապ ունի, իմ ասածը։ Մեծ կապ ունի, որովհետեւ այսինքն այդ դա մոտեցում չի, այնտեղ 2 միլիոն հայ ապրում, մենք պետք է ուրեմն այդտեղ ձեռներս կտրենք։ Ես ասացի ճշնամանք չսերմանենք։ Ճշնամանք չսերմանենք։ Ճշնամանք չսերմանենք։ Ես ասացի ճշնամանք չսերմանենք։ Ես ասացի ճշնամանք չսերմանենք։ Ամենը ադեկվատ պատասխան է տալու։ Ճշնամանք չսերմանենք։ Ճշնամանքը սերմանվել է այն կողմից։ Այո, եւ այն կողմից եւ ստեղից է փոխվել։ Դե լավ, հիմա դες չի կարա լինի։ Այսինքն վերջը մի անգամ դու պետք է ցուցտես, որ կով թիկուն կամուրա կամ մեջ կամուրա կամ պինդա կամ քո մեջ էլ կան այդ տեսակի մարդիկ, որոնք կարող են կանգնել ու ասել, որ մենք էս ենք, մենք էս տեսակն ենք։ Շատ լավ, թող խոսան, որ նվաստացնել չի կարելի, թող պանջեն իրավական լուծումներ, թող մեր դեսպանատներից պանջեն, բայց ռուսների նկատմամբ ճշնամանք, ես դա իմ եւ չեմ ընդունում, եւ չեմ ընդունում, որ դու ասում ես իշխանության կողմից ուղղորդված էր այս ամենը, ոչ, իշխանության կողմից ուղղորդված չէր։ Իշխանության կողմից եթե ուղղորդված լինի, շատ ավելի կազմակերպված կլիներ այդ ամենը։ Ես ասում եմ, այսքան մարդ զենքա վաճառել Ադրբեջանին, Ռուսաստանը գազը թանկացրել է, Ռուսաստանում լիքը մարդիկ են սպանվել հենց հայ լինելու պատճառով։ Դուք երբևէ տեսել եք նման կոնսոլիդացված ռեակցիա։ Ախր մենք ուզում ենք տարբեր բաների մասին պետրոս։ Ինչո՞ւ դուք եք ասում, որ այդքան էլ կոնսոլիդացված չէ, 30 հայմատության մեջ։ Պետրոս, մենք ուզում ենք տարբեր բաների մասին, մենք ուզում ենք մարդուն անմեղսունակ մարդուն խալատով բերել, խայտառական է, չի դեր։ Այսինքն թեթև բանական մարդասպանություն, ավելի ծանր բանական մարդասպանություն։ Այո, որտեղ այն մարդասպանության դեպքում մենք չգիտենք ինչ կան դեր թաքնված, թե ինչա եղել մարդասպանությունը։ Բայց ինչի՞ էս դեպքում պարզեցինք այն դեպքում։ Իսկ ինչի՞ ես պետք է պարզեմ։ Այս դեպքում ինչի՞ էիք պարզում։ Որովհետև այս դեպքում սլակներն ուղղված էր հենց մեզ, հայաստանցիներին։ Ինչո՞ւ սպանում են հայր հայլնելու համար, դա ո՞մ է ուղղված։ Ո՞վ է ուղղած վերացիներին։ Հայը դուք չգիտեք որտեղ հայրը սպանել։ Պետրոս, մենք հիմա դեմագոգիայով ենք սպանում։ Ո՞ր բանա դեմագոգիա։ Բոլոր առումներով։ Այսինքն հիմա ինչ է առաջարկում։ Ռուսաստանում ամեն օր մարդ են սպանում եւ ամեն օր մենք պետք է գնանք։ Խոսքը հայերի մասին է։ Հայ են սպանում, այսինքն հայերը որ չկա ռազմական հողի վրա։ Ինչ գիտես ազգայնական հողի վրա։ Այդպեսի բազում դեպքեր մենք էս տարի։ Ես էլ բազում դեպքեր գիտեմ, որ սպանում են, որովհետեւ մի հայտարարի չեն գալի կամ ասենք խարդախության համար են սպանում։ Եվ ինչ եւ։ Եվ
Սա նրա հետ կապ ունի։ Ես ասում եմ, մարդիկ չեն գնում, չեն բողոքում այդ դեպքերի համար։ Նորմալ է, որ չեն գնում, չեն բողոքում։ Նորմալ է։ Այո, դա նորմալ է, ես բան չնեմ ասելու։ Ճիշտ է, դուք ըստեղության իմ հարցի հիմա այս համատեքստում կարող է արդեն ռետորական հնչել։ Վարդան Դևրիկյան օրինակ առաջարկում էր, որ շարունակել բողոքները, քանի որ դա առաջին հերթին կվնասի Հրաչյա Հարությունյանին։ Դե արդեն հիմա չի շարունակվի բողոքները, որովհետև արդեն դիվանագիտական կորպուսն է մտել աշխատանքի մեջ, օմբուսմենն է մտել, ասենք 2-3 հատ պաստաբան ունի, կհետևեն արձագանքներ կլինեն, բայց այս մեծ ծավալի արձագանքներ չի լինի, կամ բողոքներից տեսակ չի, կլինեն փոքրիկ վերլուծություններ, նաև կլինեն այդ վերլուծությունը համապատասխան այն ռուսական կողմի վերլուծաբանների, որոնք այս վերջին շրջանում սկսել են, ասենք, թույն թափել, կներեք ասես, թույն թափել ուղղակի Հայաստան պետության վրա։ Ես կարող եմ մեկ օրինակ էլ բերել, թե ինչու է սա ուղղված։ Տեսեք, մենք անթատ գեներացվեց, մենք տեսանք այն սարսափելի, զզվելի լրագրողական նյութերը, որ մենք, որ ռուսները պատրաստել էին, չէ՞, հրաչարությունների մասին։ Բայց օրինակ Սալավյովը շատ նորմալ հոդված էր գրել, որտեղ պաշտպանել էր եւ ես այդ մասին նաեւ խոսել եմ։ Մենք տեսանք, որ գեներացվեին նաեւ այդ հոդվածները, որ գիտեք, ռուս լրագրող ասած է, միայն այս մարդիկ չեն, ովքեր այսպեսի բան արտադրվում էին, այդ մասին խոսում էին, գեներացվեցին, շատ մեծ գեներացվեցին վել բանը սյուժեն եւ այն եւ այն, այսինքն մենք տեսանք, որ հստակ ուղղորդումներ կան պետական հերոստանգերության մասներ, գուցե պատճառը դա Սալավյովը չեմ կարծում ավելի պակաս ամեն դեմքեր քան կայքերը, նորմալ գոնե կայքերն անդրադարձել են դրան, հավասար չի տարածվել, հավասար ընդհանուր պատկեր, այսինքն դուք չեք հետևել այդ օրով ինչ մտորով դա, բայց այդ դեպքում ոչ է տենց ասում, որ համարժեք տարածվելը, իհարկե համարժեք չի տարածվել, ասվելա եւ այս կողմը եւ այս կողմը, ասվելա որ պետության հովանավորությունը քիչ է, շատ ազատ լրատվամիջոցները, նորմալ աշխատում է պետության հենց հովանավորության ներքո եւ հենց նման ալիքում, ինչ են շեմ քիչ է ազատ այնքան, ինչքան մնացածը, բայց հիմա Հայաստանից ես համաձայն եմ հարցիդ, որ հանրային ճնշումներ ես արմով պետք են եւ դրանք դրական, բայց մենք հանրային ճնշումը եւ ճշնամանքի կենցաղացումը պետք է իրենց հստակ տարբերենք, որտեվ դա լավտեղ չի տանի, դրանք տարբեր բաներ են, իհարկե պետք է բողոքել, իհարկե եթե մենք չբողոքենք, այսպիսի ռեակցիա չի լինի։ Ես նաեւ ուզում եմ մեկ միտման մասին խոսեմ, այսքան տարիներ տեսեք Հայաստանում շատ բան ա եղել, որը մեր ազգային արժանապատվությունը ուղղակի հարվածել է, ընտրություններ եղան, երբ որ մարդկանց ուղղակի խափեցին, ստորացրեցին, Սյունիքի դեպքեր եղան, հա, դուք Մայք Հովանեսյանի կարծիքի ինչ եք, որ սա արվում է նրա համար, որ Չէ, ես չեմ կարծում այդպես։ Հասնակարի դեպքերից ուշադրություն չեմ ուզում, ես ինչ եմ ուզում ասեմ, ես մի օրինակով բերեմ, Արայիկ Մանուկյանի օրինակով բերեմ, որ ինձ բարոյական ինքվիզիցիայի մի նամակ էր գրել, հա։ Տեսեք, այսքան դեպքեր օֆշորը եղավ, քաղբանտարկյալները եղան, գազի թանկացում եղավ, տրանսպորտի թանկացում եղավ, այդ մարդը եւ իր այդ տեսակի մարդիկ երբեք Արայիկ Մանուկյանը այստեղ չի եղել, ես այդպես չի կարող այստեղ լինել, ես ավարտեմ եւ դասը այստեղ չի, դուք հավելել եք, ինքը չեք դա իր պրոբլեմն է արդեն, ես ասում եմ այդ մարդիկ, որոնք այս դեպքերի մասին ընդհանրապես ձայն չեն հանել, երբեք ծպտուն չեն անել, ես շատ ուրախ եմ, որ հանգած իրանք այս դեպքի առումով հիշել են, որ իրանք սեփական կարծիք ունեն եւ երկրի մասին կարող են կարծիք հայտնել։ Աննա ջան, ես ուղղակի ասեմ, որ շատ ավելի մեծ ընդվզում է լինում, երբ որ հարցը ազգային հողի վրա է լինում, անհատական կամ մասնավոր հարցերի ժամանակ այդ տեսակի ընդվզումներ չի լինում։ Ես ուղղակի մի դեպք եմ ուզում պատմել, տարիներ առաջ ուրեմն Ռուսիա հերոստանգերության ղեկավար անձնակազմի հետ եւ կանալ կուլտուրայի ղեկավար անձնակազմի հետ ճաշի էինք ուրեմն Փարաջանովի տուն թանգարանում, որտեղ նաեւ Դաբրաձեևն էր տնօրենը, որ մեր դիվանագիտական կորպուսի աշխատակիցներից մեկը բարգացավ, շնորհակալություն հայտնեց, շատ նա մի որ դուք ցեղասպանության նորը այսպես լավ ձեր կանալը աշխատացրեցիք, մարդը ասեց, ես պատմաբան եմ, ես շատ լավ գիտեմ ցեղասպանության հիմնական պատճառներից մեկը մենք ենք եղել ձեր համար, դրա համար ես իմ պարտ եմ կատարել։ Սա ուղղակի ես սա ասում եմ, ինչեմ որ միշտ այն ճակատագրական պահերին մենք հանուն ռուսների միշտ տվել են կորուստներ, դա լինի Շահումյանի, Գետաշենի կարծո օպերացիան կլինի, 18 թվականին կլինի, 20 թվականին, 21 թվականին կլինի, հիմա կլինի, վաղը կլինի, այո, այսինքն այս մասով այնպես չի, որ մեր երաշխավորը Ռուսաստանն է, մենք կամ մեզ կլինենք երաշխավոր, կամ ոչ մեկ մեզ չի երաշխավորելու։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին հեռուստամեկնաբան Պետրոս Ղազարյանը եւ լրագրող Հարություն Հարությունյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։